կրթությամբ բանասեր Վեներա Կիրակոսյանը սոցիալական աշխատող է։ 1 տարի էլ չկա, որ աշխատում է այս ոլորտում, բայց արդեն հասցրել է սովորել իր նոր մասնագիտության ներփությունները։ Ասում է, որ սկզբում սոցիալական աշխատողի համար անցկացվող մրցույթին մասնակցել է միայն աշխատանք ունենալու համար, հետո սակայն հասկացել, որ այս ոլորտում անելիքներ շատ ունի։ Այնքան եմ մտերմացել բոլորի հետ, այնքան եմ գործի մեջ մտել, որ առանց իրենց արդեն չեմ պատկերացնում, առանց համայնքի մարդկանց, որ չեմ ճանաչել, երբ ինձ ցուցակը տվեցին երեխաների, ոնց հետ պիտի աշխատեմ ու ոնց ընտանիքների հետ պիտի աշխատեմ, ես ում կարդում եմ, ասում չեմ ճանաչում, բոլորը զարմացած, ոնց ես աշխատելու, դե ոչինչ, ընթացքում, հիմա հայրանուն, մայրանուն բոլորի տոհմով արդեն բոլորին ճանաչում է։ Վեներան ապրում ու աշխատում է Աղթալայում, պատմում է, որ իր աշխատանքով անընդհատ փորձում է օգնել մարդկանց, իրազեկել նրանց իրենց իրավունքների մասին։ Սոցիալական աշխատողը դառնում է ընտանիքին աջակցող մարդը, որը անընդհատ ասում է՝ դուք կարող եք, դուք պիտի, անհրաժեշտության դեպքում ցույց եմ տալի, որտեղ կարող են դիմել, եթե պետք է լինում, ես էլ իրենց հետ եմ գնում այդ վայրը, ում պետք է դիմել, որ հարցի շուրջ։ Երեխաների հետ աշխատանքում կազմակերպում ենք տարբեր միջոցառումներ, սեմինարներ, երեխաներին ուսուցանում ենք իրենց իրավունքներ, պարտականություններ, թե դպրոցում, թե անգամ իրենց ընտանիքում ինչ իրենք պետք է անեն եւ ինչ պարտավոր են եւ ինչ իրավունք ունի նկատմամբ ծնողը եւ ինչ իրավունք չունի։ Ավելի շատ իմ աշխատանքը ես մարդկանց գիտակցության վրա եմ աշխատում, որ իրենք կարող են, որովհետեւ մեր այս սոցիալական դժվար պայմաններում մեր ժողովրդի պահողը հույսն է, որ չունեն։ Երիտասարդ սոցիալական աշխատողն ասում է, որ կար ժամանակահատվածում հասկացել է, թե որքան խոցելի է մարդն իր տեսակով։ Վեներայի կարծիքով մարդիկ ամենաշատը ուշադրության կարիք ունեն։ Սոցիալական աշխատողի ամենակարևոր հատկանիշն էլ մարդկանց նկատմամբ փոխատար վերաբերմունքն է համարում։ Սոցիալական աշխատողը առաջին հերթին պետք է լինի մարդ։ Ամենաառաջինը պետք է լինի մարդ, ունենա մարդկային հատկանիշներ։ Սիրի իր եսը, ինքնասեր լինի, ոչ եսասեր այս աշխատանքում։ Պետք է սիրի իր աշխատանքը, որովհետև եթե գաս ուղակի որպես աշխատանք, ավելի լավական աշխատեմ, քան տանը նստեմ, չես կարող աշխատել։ Պետք է շատ պունկտուալ լինի։ Պետք է սիրի երեխաներին։ Պետք է իրենից ոչ մեկին առավել չտասի, բայց պարզվեց հաճրել չտասի իրենից։ Մարդկանց հետ շփվելու, ձևը իմանա, հոգեբանելս, եթե չես էլ, դառնում ես հոգեբան։ Տաթևիկ Ճուղուրյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։